Indus Prime Residence. Jerevani Norkentrona. Վարչապետ, ինչքան ժամանակ հետո ձեր կառավարությունը որդեգրեց այդ տեսլականը և ինչու այդքան ժամանակ հետո։ Եվ երրորդ հարցը, արդյոք այդ տեսլականը որդեգրելուց հետո մենք մեր շրջապատում մեր նկատման վերաբերմունքի փոփոխություն նկատում ենք։ Այդ տեսլականը բոլորիդ աչքի առաջ է եղել, երբ, ինչպես, ինչ պայմաններում։ Այդ տեսլականը մենք որդեգրել ենք այն ժամանակ, երբ որ տեսել ենք, որ անվտանգության այն ճարտարապետությունը, որը մենք որդեգրել ենք, որի կոմպոնենտները շատ հայտնի են, և այդ կոմպոնենտներից թերևս ամենահայտնին, բայց ոչ միակը, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունն է, ընդ որում մենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում մեր անդամությունը սառեցրել ենք ոչ թե այն պատճառով, որ ոչ միայն այն պատճառով, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը չի ապահովում Հայաստանի նկատմամբ իր ունեցած անվտանգային պարտավորությունները, այլև այն պատճառով, որ մեր կարծիքով հավաքական անվտանգության պայմանագիրը ստեղծում է սպառնալիքներ Հայաստանի անվտանգության համար և Հայաստանի հետագա գոյության, ինքնիշխանության և պետականության համար։ Եվ մենք սառեցրել ենք մեր անդամությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, շատ է քննարկվում այն մասին, թե արդյոք Հայաստանը փորձում է կամ մտածում է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն վերադառնալու մասին։ Ես նախկինում էլ ասել եմ, որ մենք սառեցման հակառակը որն է, կլիարժեք կվերականգնենք մեր գործունեությունը հավաքական անվտանգության կազմակերպությունում, միայն այն պարագայում, երբ մեր բարձրացրած հարցերին հնչեն կոնկրետ պատասխաններ։ Մեր աշ շեշտադրումից անցել է ուղիղ, այ հիմա սեպտեմբեր ամիսն է, 2024 թվականին, մեր այս շեշտադրումից անցել է 2 տարի, պատասխանները ոչ միայն չեն հնչել, այլև արդեն ակնհայտ է, որ չեն հնչելու, կամ եթե նույնիսկ ակնհայտ չէ, բայց ես կարող եմ ասել, որ ինչքան այդ պատասխանները չեն հնչում և այդ պատասխանները համոզիչ չեն, ամեն րոպե և ամեն վարկյանի հետ Հայաստանի Հանրապետությունը ավելի ու ավելի է հեռանում հավաքական անվտանգության կազմակերպությունից, և կա արտահայտություն, կարծեմ ավիացիայի մեջ կամ կա արտահայտություն տոչկա նիվազվրատա, և եթե մենք արդեն իսկ չենք անցել այդ տոչկա նիվազվրատան, մեծ է հավանականությունը, որ անդառնալիության կետ, մեծ է հավանականությունը, որ այս իրավիճակի շարունակության դեպքում մենք կանցնենք այդ անդառնալիության կետը, և պիտի անկեղծ ասեմ, և իմ համոզմունքը ասեմ, որ որև է մեկը մեզ դրանում մեղադրելու, որև է լեգիտիմ առիթ և պատճառ չի ունենա։ Մեկ-մեկ։